մենք ծուցանձ ողջունում եմ ձեզ։ Սիրիներ, այսօր շարունակում ենք մեր զրույցը Սամվել Կարապետյանի հետ։ Ես դարձյալ չեմ ներկայացնելու ձեզ, հակիրճ հայրը Գևորգ Կարապետյան, մայրը Սասնուի Հովանիսյան, բնիկ Վանեցի է, Արջեր Գավառի Բերդթաղ գյուղից։ Հրաշալի աշխատանք է կատարել Սամվելը, եւ այս աշխատանքը իր արդյունքներն է տալիս լավագույն ձևով, եւ քաղաքական առումով, եւ ուսուցողական առումով հսկայական կարևոր գործ է, որ արված է։ Մենք պիտի շարունակենք մեր զրույցը։ Մենք վերջացրինք, կարծեմ, սիրելի Սամվել, մեր նախորդ զրույցը հրատապ հայանալու հրամայականով, որ շատ կարևոր է հիմա հրատապ բոլորիս համար հայանալ, քանի որ կարծես թե հեռացել ենք այդ հայությունից մի քիչ, բայց միաժամանակ ասեմ, սիրելիներ, մեկ-մեկին բզիկները բռնում են, բաներ եմ ասում, որ ես ինքս էլ շատ համաձայն չեմ, որ մտածում եմ ես վերջի 15 րոպեվա ընթացքում, քանի որ դեռ մի շաբաթ է տարբերությունը երկու հաղորդումների միջև, իսկ մեր պարագային ընդամենը 10 վայրկյան 10 րոպե է, հա, որ ասում եմ մի միլիոն հայ ենք, հա, երևի կամ մի քանի տասնյակ միլիոն, որ միջինով գնանք եւ այլն, ինչպես միշտ ասեմ էլի ձեզ, որ եթե մարդու երակներում հայ արյուն է հոսում, ուրեմն այդ մարդը մեզ համար գանձ է բոլոր դեպքերում։ Դե մենք կարողանանք այդ գանձը պահել, այդ սրտի անկյունում եղած հայկական անկյունը իր մեծացնել հնարավորին չափ, եւ դա պիտի անենք մեր վարկով, մեր մոտեցմամբ, մեր օրինակով։ Այս սրտի մեջ մի անկյուն կա հայկական, ասել եմ ձեր ժամանակին, այս մասին խոսել ենք, այն ամենավատ հայի մեջ էլ կա, գիտես, մի պստի անկյուն կա անդեղ, էլ է։ Այ դա, եթե մենք կարողանանք մեծացնել, դա է խնդիրը, բոլորն էլ գանձ են մեզ համար։ Մարաման, տես հրաշքները ստեղծող ազգը, այ մասում ես, էլի, տես այս բոլորը ստեղծողը, ասենք, եկել է մի պահ, մահմեդականացել է, հա, եվ ինչ անենք հիմա, ինչ ասենք, ասենք գնա, չէ, չէ, հարի խոսենք այս մասին, Սամվել, նախ ուրեմն այս ճարտարապետական հուշարձանների վրա արի կանգնենք, ինչ ավերածության չափը եւ այլն, եւ ասենք Վրաստան ինչ շատ է հետ արկում այս առումով։ Թե Վրաստանից խոսենք, Վրաստանի տարածքի հայկական պատմական հուշարձանների վիճակի վերաբերյալ մի ամբողջ աշխատություն ենք նվիրել այդ նյութին։ Դա մեր գրքերի երկրորդ հատորն էր, որ այդպես էլ վերնագրվեց Վրաց պետական քաղաքականությունը եւ հայ մշակույթի հուշարձանները։ Այո, եւ հենց շապիկին ուղակի դուք տեսնում եք, օրինակ, մի խաչքարի լուսանկար, արձանագիր 17-րդ դարի, եւ ուր որ հայերեն տառ են տեսել, քերել են, խաչը թողել են, որտեղ վրացիք էլ դե քրիստոնյային իբր, ուր որ հայերեն տառ են տեսել, եւ միջնադարի, այսինքն 1681 թվականի արձանագիր խաչքարը ներկայիս Գարդաբանի շրջանի Թելետ գյուղ կա, Թելետի Սուրբ Գևորգ վանքի զանգակատան պատի մեջ է։ Մյուս օրինակ, Թիֆլիսի Հայաշատ Հավլաբար թաղամասի Կարմիր Ավետարան կամ Շամքորեցով Սուրբ Աստվածածին եկեղեցին է, եւ պայթեցումից հետո, պայթեցումը 1989 թվականի ապրիլի 13-ին, մեկ օր անց Վրաց մամուլը գրեց, որ եկեղեցին, այսինքն օրեր անց, 3-4 օր անց գրեցին, որ եկեղեցին քանդվել է մեկ օր առաջ տեղի ունեցած երկրաշարժից, ուրեմն մեկ օր հետո, երկրաշարժից հետո 4 բալանոց երկրաշարժ եղել է իհարկե, իբր մեկ օր հետո դա փլվեց, բայց 1001 փաստեր կան եւ ուրիշ շատ հուշարձաններ, որ ոչ մի կապ չունեն երկրաշարժերի հետ, առհասարակ գոնե 4 բալանոց երկրաշարժերի հետ, որ քանդվել ու քանդվում են, որոշները յուրացման նորոգության անվան տակ յուրացվում են, բոլոր այդ եկեղեցիներում յուրացում, պիտի բացատրես մահրամասնիր, տեսեք, օրինակ հայոց եկեղեցին Վրաց եկեղեցուց ինչով է տարբերվում, մի քանի հատկանիշներ կան, որ դրանք հատուկ են, ինչպես չեն արել այն Մկրտարանի ավազան հայոց եկեղեցին ունի հյուսային պատի մեջ անշարժ քարե, մեկ կտոր քարե ավազան է սովորաբար, մի բան, որ Վրաց եկեղեցին չունի, Վրաց եկեղեցու Մկրտարանի ավազանը շարժական է, թաս է, բերում են, հետո տանում, այսինքն, օրինակ հայոց եկեղեցին ունի բարձր բեմ, որ աստիճաններով սովորաբար երկու կողմերից կամ առջևից, տարբեր եկեղեցիներում տարբեր, բայց բարձր բեմ ունի, որ սովորաբար 80 սանտիմետրից պակաս չի,
Մյուջդեր վրաց եկեղեցին, այսինքն հունացես եկեղեցին առհասարակ օրթոդոքս եկեղեցին բարձր բեմ չունի։ Այսինքն հայոց եկեղեցին, երբ որ հիմա վրաց եկեղեցի որպես գործում է, մինչև որ վերաոցեն, քանդում են բեմը, քանդում են մկրտարանը։ Իհարկե վերացնում են նաև հայերեն վիմագիր արձանագրությունները, եթե որմնանկարներ կան, քերում թափում են, ինչպես Հովնաթանյան նկարիչների որմնանկարները քերեցին։ Ինչ օրինակներ կան այնտեղ այդպեսի։ Օրինակ Սուրբ Նշան եկեղեցին, օրինակ Նորաշենի Սուրբ Աստվածածինը, ամենը որմնանկարները քերեցին, 18-րդ դարի Հովնաթանյան նկարիչների գործեր էին։ Քերեցին բոլոր արձանագրությունները, կուսանած Սուրբ Ստեփանոսը 22 վիմագիր արձանագրություններից մեկը չկա պատերին։ Որտեղ է դուք։ Տիֆլիս, այսինքն ինչ որ հիշատակում եմ։ Հյուրասում ես Տիֆլիսի մեջ է։ Տիֆլիսի մեջ է։ Իհարկե այս գրքի մեջ մենք ես ներկայացրել եմ նաև Վրաստանի ուրիշ բնակավայրերի տարածքում եղած այն հուշարձանները, որոնք կամ ավերվել են, կամ նորոգության անվան տակ յուրացվել։ Վերացածվել են։ Վերացածվել, օծվել են։ Օրինակ ասենք Տիֆլիսի վերայի Սուրբ Խաչը օծվեց Սուրբ Պանտելեյմոնի անվամբ, ուրեմն նորոգությունից հետո, այսինքն ավերումներ, որ վրացները կոչում են նորոգություն, կամ ասենք Ճյուղուրեթի Սուրբ Աստվածածին Սուրբ Նինոյի անվամբ, վերջապես բոլոր եկեղեցները նորոգում են ճակերտավոր, հետո օծում վրաց եկեղեցուցեսով և դրանք հիմա գործում են իբրև վրացական։ Ոչ միայն եկեղեցիները, այլև գերեզմանոցներն են ավերում, ինչպես օրինակ ամենահայտնի նմուշը դա Խոջիվանքն է, Խոջիվանքի գերեզմանատան հսկայական մի տարածք էր զբաղեցնում, այդ գերեզմանատան տեղում նույնպես հսկայական չափերով այսօր կառուցված է արդեն 95 թվականից սկսեցին փաստորեն վրաց, ամենայն վրաց ուրեմն առաջնորդանից նոր եկեղեցին, ճիշտ գերեզմանատան տեղում, և ուղղակի առաջի օրերին, երբ որ բուլդոզերները աշխատում էին, տապանաքարեր, գանգ, ոսկորի հետ շաղախված բլուրներ էր, որ դուրս էին բերում հողի տակից, կարծես առաջնորդանից եկեղեցին կառուցելու համար Թիֆլիսում կամ որևէ տեղ չգտնվեց, և հենց պիտի վրացները սիրում են առհասարակ խոսել հայոսի և քարտլոսի եղբայր լինելուց, և իմիջայլոց նույն խոսքը ասեց նաև Վրաստանի դեսպանատան քարտուղարը, որ եկել էր Թիֆլիսի քաղաքագլուխներ գրքի շնորհանդեսին։ Եվ երբ որ ուրեմն այս գիրքը, գրքի շնորհանդեսներ հրավեր էինք ուղարկել, և ուրեմն եկավ, ես մի քիչ ափսոսանքով նշեցի, որ ցավոք սրտի Թիֆլիսում քաղաքագլուխները, որ իրենց ձեռքի շնորհիվ է փաստորեն այդ Կովկասի Փարիզը, որ Թիֆլիսն է, նախիրարաջ այս մարդիկ են կերտել, բայց այս մարդկանց գերեզմանները ցավալիորեն ոչնչացվել են վրացիների կողմից, վեր կացավ տեղից և ասեց, ախր ինչու եք այդպես ասում, հայոսի և քարտլոսի եղբայրներ են եղել, այսինքն ամեն անգամ դա շահարկվում է, ես էլ պատասխանեցի, որ գիտեք ինչ կա, աշխարհի սրա որտեղ է տեսնված, որ եղբայրը եղբոր գերեզմանը ծրիվանի, շատ լավ, եղբայր են եղել, ունում եղբոր պես ձեզ պահել։ Չէ, նախ ասա, ըստ ձեր ավանդության, որ կպցրել եք ձեզ այդ պատմությանը, դա մեկ, հայոց քարտլոսի մասին է խոսքը, և երկրորդն էլ, եթե 40 քանի քաղաքագլուխ էին ասիլ 600 տարվա, թե 800 տարվա։ 800 տարվա մեջ 47 քաղաքագլուխներից 45-ը եղել են հայեր, և այդ 45-ից 5-ի գերեզմանը կա այսօր, նրանք, ովքեր չեն թաղվել Թիֆլիսում, ասենք Խատիսյան Փարիզում է թաղված Պերլաշես գերեզմանությունում, Արգության Սանայինում է թաղված, Վերմիշյան Պյատիգորսկում է թաղված, վերջապես 5 հոգին, որ չեն թաղվել Թիֆլիսում, նրանց գերեզմանները կան, իսկ 40 քաղաքագլուխներ, հայեր, Թիֆլիսում են թաղվել և նրանցից ոչ մեկի գերեզմանը չկա, մինչդեռ այն երկուսինը, Դմիտրի Ղիփյանին և Վասիլի Չերքեզովը, որ վրացներ են համարվում են վրացներ, երկուսի գերեզմաններ կան, այդ ինչպես եղավ, 40 հայերինը չկա, երկու վրացներին կա, այսինքն միտումը արտա է։ Այդ միտումը մի քիչ հիմա ավելի հեռուն է գնում, հիմա ես գրքի մասին նախ ասեմ ձեզ, սիրելիներ, շատ հետաքրքիր գիրք է, Թիֆլիսի քաղաքագլուխները, արդեն պատկերացրեք խոսքի ինչի մասին է, Դարսյաս Սամվել Կարապետյանի գիրքն է, նկարազարդումներով, բերված փաստարկներով, հրաշալի մի աշխատություն, որ կարծում եմ ձեզ կարող է հետաքրքրել։ Իմիջայլոց ես դարձյալ տամ հեռախոսի թիվը պարոն Կարապետյանի, ուրեմն Սամվել Կարապետյան 52 15 25 52 15 25, մի անգամ եվս 52 15 25
Զանգահար եք, պարոն Կարապետյան, եթե հետաքրված եք ուրեմն այս աշխատություններով։ Իսկ ինչ վերաբերում է վրացիների այդ հիվանդությանը, հիվանդություն եմ ես տրում դրա անունը, որովհետև նրանք անընդհատ ունեն այդ միտումը, մանավանդ դա շատ սրվեց իրենց մոտ խորհրդային շրջանում, որովհետև Ստալինը իրենց տվեց փայսփորեն կայսրություն, մի ամբողջ կայսրություն, մինչև հեղափոխությունը նրանք Թիֆլիսում մուտք էլ չունեին կարգին, այսպես ասենք, Թիֆլիսը դա հայկական քաղաք էր, հայկական մշակույթի կենտրոն էր, եւ կառուցել էին հայերը այդ քաղաքը, ի դեպ պատմական Հայաստանի սահման հենց քուրն էր, որ Թիֆլիսի միջով էր անցնում, այդ էլ ասենք, այս պարագային։ Հա, բայց ավելի սարսափելին հիմա այն է, որ թուրքերը եւ վրացիները, որ հիմա դարձել են եղբայրներ, շատ սերտ, թուրքերը հայտարարում են, որ այդ արևմտյան Հայաստանի եկեղեցիները դրանք վրացական են։ Դրանք վրացական, չես տեսել այդ պատմությունը, սա նոր բան է։ Հիմա ինչու են սա հայտարարում վրացական են, կարևորը, որ հայկական չլինի։ Որովհետև վրացական չլինելու շատ հեշտ կարելի է հետո ապացուցել ու վերջացնել այդ պատմությունը, բայց կարևորը նախ հայկականից հեռացնելն է։ Եվ այսօր ամենայն լրջությամբ հրատարակումներ են հրատարակում, որ դա վրացական ժառանգություն, վրացական եկեղեցիներ են։ Եթե նրանց կրտսեր եղբայրներն էլ, ադրբեջանցի թուրքերն էլ, մեր բանկերը, եկեղեցիները Ադրբեջանի տարածքում հայտնված վերագրում էին կամ աղվաններին, կամ հույներին, օրինակ Հայաստանամերձ շրջանների, ինչպես Գետաբեկի շրջան, Դաշկեսանի շրջան, այդ շրջաններում թուրքերը ասում էին, թե հունական են եկեղեցիները, իսկ Արցախի տարածքում ավելի կենտրոնական շրջաններում, դե գիտեք, աղվանական, իբր քրիստոնյա թուրքերի իրենց իսկ նախնիների մշակույթ, սկսած Գանձասարից։ Դե մեր հայերս էլ մի քիչ մեզ տվել ենք ու չի խնայել, ասենք Գանձասարի կառուցողը Հասան Ջալալ Իշխանն, ասում են Հասան Ջալալ, Հասան Ջալալ հայ է լինում, դրանք թուրքական անունը, մենք ենք, ճարտարապետ Քիրամ, Քիրամը Քյարամն է, Քյարամ հայ է լինում, չէ, մենք ենք, դարեր շարունակ մեր կեցվածն էլ իհարկե շատ սխալ է եղել, խորհրդային տարիներին էլ Վլադիմիր էլ ինչ ռուսական ու մելս ու չգիտեմ լենսեր ու ինչ ասեք էլի, այսինքն պարզ է, որ վերջում մեր հակառակորդները նման բաները, փաստերը օգտագործում են մեր դեմ, ինչպես այսօր վրացիները կախեցի հայերին, ասում են, դե միջավայր վրացական դարերով ապրել են, վրացական անուններն էլ տարածում է գտել։ Եվ ինչպես էր, երբ որ մեկի անունը վրացական է, ասենք որդու համար դա արդեն հոր անունը, ազգանունն է, ասենք եթե մեկի անունը Նասխիդ է, իր որդին Նասխիդյան է, կարող է լինի Շոթա Նասխիդյան, ասում է, տեսեք, վրացական, թե անուն, թե ազգանունը, ինչ հայի մասին է խոսքը, դրանք բոլորը Գրիգորյան վրացիներ են, այսինքն հայ միսիոնար քահանաները գնացել և խաբել են մեր վրացի բնակիչներին, որին կաշառելով, որին տարբեր միջոցներով հայ են մկրտել, հայ եկեղեցավազան։ Ես չհասկացա այստեղ մի բան, վրացական եկեղեցին փաստորեն հայկական էր մինչև ուղափառ դարձող հույների միանալը, մինչև 7-րդ դարի սկիզբը, մինչև 7-րդ դարի սկիզբը, բան էր, հայկական եկեղեցին էր նույն, հետո նրանք գնացին միացան Բիզանդիային, այսինքն ասելու համար, թե գնացել են հայ ուսավորչական իրենց ասած Գրիգորյան, հա, այդ էլ ուրիշ պատմություն, ռուսների սարքած պատմությունը, այդ Գրիգորյանն էլ, այդ ուսավորչական, դա վրացիկը շահ, որտեղ մենք առաքելական եկեղեցի ենք, սա գալիս է առաջին դարից, դա Դատևոս Բարթողոմեոսի Բարթողոմեոս առաքյալների անունով կոչվում է առաքելական եկեղեցին, ռուսները փորձին Գրիգորյանսկի կպցնել, Գրիգոր ուսավորչական բերելու համար, գոնե մինչև 3-րդ դար, ու այս ամբողջ համաշխարհային պատմությունը այսօր, Շերվի Սամվել և սիրելիներ, դա սառցակապես քաղաքականացված է, ամբողջ համաշխարհային պատմությունը կառուցված է քաղաքականության վրա, եւ այդ պատմության մեջ շատ քիչ բան է ճշմարտություն, ցավոք սրտի, իսկ մենք հայերս այնքան պապից ավելի պապական են, որ հանկարծ մեզ չասեն, թե ինչ որ բան էր, ապշում մնում ես այն Փարիզ Հերունին, այդ քարահունջի այդ պատմությունը քարերի, ասում եմ արդը 7000 տարի, շատ լավ, ոնց և այլն, արդեն որ նայում եմ ծրագիր, հսկայական դրամներ են դրել, փողեր են դրել, ամերիկյան հաղորդում է Աֆրիկայում, այս ես պուջուրի քայր են կանգնած, ես դրել են,
հասկանում ես, ասում ես աստղադի դրան է եղել։ Ու սկսում ես այնտեղ խոսել երկար, բարակ, նայում ես ո՞նց, որտեղից, ինչու, շշմելու բան է, գիտես։ Բան չկա այնտեղ, նյութ չկա այդ տակը, գոյություն չունի, ու մարդիկ սարքում են, ստեղծում են, իսկ մենք մեր ունեցածը տալիս ավերակում ենք, վերնանից մենք, չէ, սա ինչ է կոչվում, մազոխիզմ է, սա ինչ է, ինչ հիվանդ վիճակ է սա, տարօրինակ շատ, խոսենք քաղաքագլուխների մասին, մի երկու խոսք էլ ասա հետարքիր է, հաստատ մեր ոնց կհետարքրի։ 47 քաղաքագլուխ 800 տարվա ընթացքում, մինչև 1917 թվականը, այսինքն մինչև հեղափոխություն, վերջի հայ քաղաքագլուխը Ալեքսանդր Խատիսյանն էր, առհասարակ ամենաերկարակյաց քաղաքագլուխը եղել է Ալեքսանդր Մատինյանցը, սա է այս լուսանկարում, ուրեմն ինքը 4 անգամ վերընտրվեց 4 տարով, վերջին քարամյակի ուրեմն սկզբում 2 ամիս անց հրաժարական տվեց, և պատճառ ինչն էր, շատ հետարքիր, ասում է նախորդ 3 անգամների համեմատ, ես այս անգամ այն ձայների բացարձակ մեծամասնությամբ չէ, որ ընտրվել եմ, և գտնում եմ, որ չպետք է պաշտոնավորեմ։ Դեսնում ես ինչ բարոյական բարձր մակարդակ ասա, սա ինչ բարձր բարոյական… Ուրեմն նույն անձը, Ալեքսանդր Մատինյանցը, այդ հրաժարականից հետո փոխադրվում է Փարիզ և տարիներ ապրում է Փարիզում, ուրեմն 18 տարի անց իր վերջին ուրեմն հրաժարականից հետո, նա Թիֆլիսում այլևս չի ապրել, այսինքն ես այս դրվագը պատմում եմ ինչի համար, իբրև նմուշ այս քաղաքագլուխներից մեկը, թե ամեն մեկի համար անվերջ կարելի է պատմել, բայց թե ինչ տեսակ, այսինքն պատահական մարդիկ չէին, ուղղակի իսկապես բացառիկ անձեր էին, իհարկե նախ և առաջ իբրև քաղաքացի, այլ ոչ իբրև ազգության անդամ, ինչպես գրել է ժամանակի մամուլը, ուրեմն 18 տարի անց Թիֆլիսի խորհուրդ քաղաքային, դուման այն ժամանակ, ուրեմն նամակ է ստանում Փարիզից, ծրարս նամակը բացել մահվանիցս հետո, բայց մարդը ողջ է, չեն բացում, պահում են նամակը, անցնում է 7 ամիս, լուր են ստանում, որ Ալեքսանդր Մատինյանցը Փարիզում վախճանվել է, նախ կազմակերպում են հանգուցյալի դին, փոխադրում են Թիֆլիս և ամփոփում են ավակ եկեղեցու Բաքում, առաջնորդանիստ եկեղեցու Բաքում, որը 37 թվականին հողին հավասարեցվեց քաղաքագլուխի գերեզմանով հանդերձ, ուրեմն հավաքվում է քաղաքային խորհուրդը և ասում են ծրարը, որ պահել ենք 7 ամիսը, չենք բացում, դե հիմա իրավունք ունենք բացելու, բերեք, բացում են և ինչ է գրված, իր անշարժ և շարժական կալվածքները, իր դրամները, 200 ռուբլի այս բանկում, չեմ համ տարբեր ուրեմն նյութական հարստությունները, կտակ է ըստ էության նամակը քաղաքային խորհրդին, ընդ որում առանց նշելու ինչի վրա ծախսեն միջոցները, ուրեմն ժամանակի հայ, վրաց նույնիսկ, ռուս մամուլը հիացական հոդվածների մի հեղեղ, որ այ այսպիսին կլինի քաղաքացին, տեսեք մարդսկի 18 տարի Թիֆլիսում էլ չէր ապրում, բայց ամեն բան, ինչքան էր սիրում իր քաղաքը և այլ և այլ, ուրեմն միակ մի հոդված այս համայն, այս հիացական հոդվածների մեջ հովիվ շաբաթաթերթում է տպվել, և հեղինակը հայ չի, ուտի է, Գրիգոր Նիկողոսյան, նույն ինքը Մագդա Նեյման, ուտին ինչ է նշանակում, ուտին հիշած նախորդ մեր հաղորդման ժամանակ, որ Կուրի Ձախապնյա շրջաններում ես խոսեցի, որ տարբեր խայտաբղետ երկիր էր և կային ուտիախոս հայեր, կային թաթախոս հայեր, ուտիները լեռնցի ժողովուրդ են, դաղստանյան մի ցեղ են, իրենց լեզուն ունեն ուտիերեն, որոնք մեզ հավասար հայ առաքելական եկեղեցու հետևորդ են և մշակույթով հայ են, գիրը գրավոր լեզուն հայերեն ունեն, ուտիկ գավառի հետ կապ ունի, չէ, կապ չունի, ուտիկը Կուրի աչափին է, իսկ ուտիները ապրում էին Կովկասի փեշերին, ընդամենը 3-4 գյուղ էին, սրանք ևս 88-89 թվականներին իբրև հայերի, ադրբեջանցները բռնագաղթի ենթարկեցին, այսինքն տեղահան եղան, եկան Հայաստանի միջայլոց, որտեղ իրենց հայ էին զգում բռնագաղթի օրերին, մյուս հայերի հետ, եկան Հայաստան, Նոյեմբերյանի շրջան, Հայաստանի այն ժամանակվա խորհրդային տարիների մեր ավանակները, ասեցին հայերի համար շատ տեղ ունենք, ուտի ինչ ասել է, ուտի էր գեներալ Սիլիկյանը, ուտի էր Սարգիս Կուկունյանը, մեր զինատար խմբերից մեկի, այսինքն ուտի էր Գրիգոր Նիկողոսյանը, որից ուզում եմ ասել, և այս մարդկանց, այս գյուղացներին տեղ չտվեցինք Հայաստանում, 89 թվականին Վրաստանը տեղ տվեց, ղվարելի շրջան կա,
Ուտիները հիմա գվարելի շրջանում են։ Հայ առաքելական ուտիները։ Ու հայերին չեն սիրում։ Հա, բնականաբար։ Այսինքն ճանաչողության պակասը տեսեք ուր է բերում, մեզ ինչ վիճակի է հասցնում։ Մենք մեզնից լուր չունենք։ Ում հաշվին որ կանք, նրանց տեղ չենք տալիս մեր հողի վրա։ Կանք նաև ինչու՞ չէ Զորավար Սիլիկյանի հաշվին այսօր։ Սատրապատի ճակատամարտի հերոսներից մեկը։ Բայց իր ազգակիցներին, որ խորապես իրենց հայրին համարում, տեղ չտվեցին։ Լավ, սա ուրիշ խոսակցության նյութ է։ Հիմա Միակը Գրիգոր Նիկողոսյան, եւ ինչպես է սկսում իր նամակը. Թանկագին հայեր, ձեր դարդը իմն եմ համարում, դրա համար գրի չեմ վերցրել։ Հերիք չեղավ ձեզ։ Վեհապարը ապրում է Վեհարան անունը կրող կիսականդ ու խարխուլ մի շենքի մեջ։ Հայոց եկեղեցական ծխական դպրոցները ոչ մեկ կանոնավոր ընթացք չունի, փակվում են նյութական ցղության պատճառով։ Սասունի Արևմտահայաստանի տարբեր-տարբեր գավառները թվարկում սովահար զինատար խմբերը գումար չունեն զենք գնեն երգիր թափանցելուց։ Որքան հերիք չեղավ ձեզ հայեր, ձեր գումարը, ձեր միջոցները այսպես ծրիվանեք։ Ինչպես կարելի ասում է նշել, նվիրել այ ողջ այդ ուրեմն հարստությունը քաղաքային խորհրդին, այն էլ առանց նշելու ինչի վրա ծախսեն։ Դա որ քաղաք խորհուրդը հիմա վաղը ռուսական մի հատ գիմնազիա կառուցի այդ գումարներով։ Հայ մարդու քրտինքից հայ ժողովրդի ինչ է հասնելու։ Եվ հայերիս նկատողություն է անում, ազգությամբ ոչ հայը, իսկ բոլոր հայերը նույն ժամանակ հիացական հոդվածներ էին տպում, որ այ մարդը էսպես կլինի, տեսնենք եւ օրինակ վերցնենք։ Մեկը պետք է լինի հիմնադրամին տես մի հատ նամակ գրի երևի այդ պատմության վրա։ Շատ ուսանելի եւ մյուս կողմից ուղղակի մարդ կարդում եւ ամաչում է։ Հայ մարդուն ինչպես պետք է ապրել, հուշում է, ճամփա է ցույց տալիս ոչ հայը, իսկ մյուս բոլոր հայերը ժամանակին հիացական հոդվածներ։ Այդ օրերի Թիֆլիսյան մամուլից մի բան էլ հիշատակեմ, ուրեմն մի հայտարարություն է, ասում է, մի դպրոցի բացման առիթով կոչ է անում հայերին, ասում է, սիրելի հայեր, մեր երեխաներին ուղարկենք հայոց եկեղեցական ծխական դպրոցներ, լավ իմացեք, ռուսական գիմնազիաներ ավարտող հայ երեխաները ավարտելուց հետո վերածվում են մարդկության անդամի, այլ ոչ ազգության։ Սա իհարկե շատ արդիական է նաեւ խորհրդային տարիներին մեր երևանցիներին։ Շատ արդիական է, հիմա որ պիտի ես հաղորդումը գնամ Լոս Անջելեսյան։ Հա, որ երեխեքին չեմ տալիս հայոց դպրոցներ կամ տալիս են։ Վերջապես համընդհանուր է։ Այսինքն այո, այդպես է, որովհետեւ մարդ ծագումով չէ, որ հայ է, այլ իր ճանաչողությամբ, իր կապվածությամբ, որ բխում է ճանաչողությունից։ Մարդ ինչպես կարող է Հայաստանը, հայ ժողովրդի պատմությունը սիրի, հայ մշակույթը սիրի, հայ գրականությունը սիրի, երբ որ ճանաչում է։ Իսկ ինչպես կարող ես ճանաչես? Կրթությամբ, ազգային կրթությամբ։ Անգլիական դպրոցում, ռուսական դպրոցում դու քո մշակույթից կտրվում ես, եւ բնականաբար ընթելերը, որ կապում են քեզ քո արմատների հետ, չքանում են, եւ դու վերածվում ես արդեն ուղղակի մարդկության անդամի։ Դրա լավ օրինակ ի՞նչն է խորհրդային տարիներին այդ ռուսերենը, որ այդքան տարածվել էր, կամ ռուսական դպրոցները այդքան լցված էին։ Եվ այլն, այսօր այսպես կոչված նոստալգիայի մեջ, որ կար խորհրդային շրջանում, ներառված է նաև այդ ռուսական մտածողությունը։ Իհարկե, արքիր է։ Եվ այսօր ասենք Երևանցին ասում ես Երևանցի եմ։ Ու Երևանցի մեջ դեր նաև խոսում այդ ռուսական բանը կա, հասկանում ես, նաև ես ասում ես, եղբայր, չհասկացանք։ Ես ի՞նչ եղավ մեր ազգի հետ։ Չհասկացանք, մենք ամերիկացի ենք, ռուս ենք, դու ի՞նչ ենք։ Մեր այսօր ես անցյալը լսում եմ համալսարանի արտաքին, ի՞նչ է կոչվում դա, միջազգային հարաբերությունների բաժնի երեխաների ուսանողներին բազմություն արել, խոսքը վերաբերում է հարավային Կովկասի, այսինքն երեք հանրապետությունները, Հայաստան, Վրաստան, արդեն այդ հարավային Կովկաս անվանումը, որ դրվել է ռեգիոնալ, ու արդեն իր նպատակը ունի։ Անդրկովկաս կոչվածն էլ ուներ իր նպատակը։ Եվ այժմ Հայաստանը երբեք Կովկասի մաս չի եղել։ Հայաստանը կապ չունի Կովկասի հետ։ Հայաստանը դա հայկական լեռնաշխարհն է, իսկ այսօրվա Հայաստանի հանրապետության տարածքը հայկական լեռնաշխարհի հյուսիսարևելյան անկյունն է, բայց նա երբեք Կովկաս չի եղել, բայց այսօր հանկարծ դարձել է այն ժամանակ Անդրկովկաս անունով,
հետո այս սրկով կաս արեցին իբր թե ավելի լավացի վիճակը, իսկ հիմա էլ հարավային Կովկաս վերջացավ, որովհետև պապաների համար այնտեղ պետք է ռեգիոններ լինեն, այնտեղ հայ, վրացի, թուրքը, որ նայի մարդ, միած ռեգիոն այստեղ այս շահերն են վերջացավ սրանք այս կողմ, ահա, եվ այս երեխաները բոլորը արդեն լրիվ համոզված են, որ այդպես էլ պիտի լինի, դա հարավային Կովկաս է, այդպես էլ պիտի լինի, բա ոնց պիտի ես իրար հետ պիտի անպայման լինեն հրաշալի հարաբերությունների մեջ, եւ պիտի ի վերջո սա մի տարածք լինի, որպեսզի տնտեսապես կարողանա դիմագրավել այսօրվա աշխարհի սրա նրա։ Այսինքն ուղեղները այս երեխեքի լվացեն, ես պիտի շատ լուրջ հետաքրքրվեմ, թե ովքեր են դասավանդում համալսարանում այսօր այդ բաժնում, այդ միջազգային հարաբերությունների։ Հետո դե ի՞նչ պարզեցի։ Շատ տխուր բան, որ շատ հետաքրքրվեցի, թողենք հետո կխոսենք այդ մասին, ժողով։ Պարզեցի, որ դրանք այս մեր ՀՀՇ-ն կար, ամբողջ այդ ժողովուրդ է այնտեղ, Փափազյանն է, չգիտեմ ինձ, այս սրանք հիմա այնտեղ երեխեք են դասերակում, այդ մտածողությամբ, բարի ու տակից դուրս արի սրա հիմա, հետո էլ ասում ես տես մենք ու, հիմա կասեք ես Վարդանին ինչ ա եղել ժողովուրդը, սկսել ա նվնվալ վերջերս, չէ, գիտեք բանը ինչ ունի, հարցը նվնվալը չի, մենք պիտի շատ մի քիչ կարողանանք փոխանակ անընդհատ իրար վրա վայրահաչելու ինչ որ արվում է այսօր, անվանական, չգիտեմ, կռիվների եւ այլն, դիմությունն դիմությունը սխալը, այս ամբողջը կոմեդիան եւ այլն, այս բոլորը, որ ինձ համար իսկապես լուրջ կոմեդիա է, ոչ մի լուրջ բան չեմ տեսնում այս ամեն ինչի մեջ, մենք պիտի շատ արագ արձագանքենք, կամերտոնի պես զգայուն լինենք այն հարցերի վերաբերյալ, որոնք վերաբերում են մեր սերնդի դասերակցությանը, որտեղ այդ սերունդն է վաղը միայն այս երկրի տերը լինելու, եթե եթե եղավ, ուրեմն այդ սերնդի վրա աշխատանքն է կարևոր այսօր մեզ համար, եւ այդ հարցերի նկատմամբ պիտի լինենք շատ զգայուն, շատ արագ պետք է արձագանքենք, ես դրա համար եմ այդ մասին խոսում, եւ դեռ պիտի խոսեմ այդ մասին, առանց երևի հաղորդում կանենք այդ մասին։